մշուխըր կամ քոչարի։ Մշուխըր անվան մեկնաբանությունը հաճախ տարբեր է տրվում։ Խր, խրավեն, ոչ հայերեն բառով, ինքը նշանակում է ձիավոր, և այս բառակապակցության հետ կապված, ոնց որ ձիավոր և ձիու վարք հիշեցնող թռիչքների է նման, որտեղ ոտքերը ասես այդ տրոփյունը, երբ որ ձին կանաս տեղում դոպդոպում է և ասես աղերսելով իր տիրոջը թույլ թողել սանձը, որպես ինքը նետվի սլանա առաջ։ Երկրորդ մեկնաբանությունն էլ կա այս պարի, դա նշանակում էր մշո չոլերում, մշո քար ու քրաներում պարվող պարեր, որտեղ ամեն մեկը կարծես թե այդ քար ու քրայի մեջ իր երկու ոտքին ազատ տարածք էր գտնում, ազատում էր քար ու քրայից ոտքերի համար տեղ և ստատիկ կանած, այսպես մեխվում գետնին, և պարում հենց իր տեղում պար։ Մշուխը ուրեմն ունի քառակուսի ռիթմ, երկու քառորդ, չորս քառորդ, բայց հետաքրքիր մի բան կա, որ պարակայլը սրա մեջ վարիացիաներ է տեղադրում, և այստեղ ստացվում է էլի հատուկ հմայք, այսինքն պարակայլը ունի 1 2 1 2 3, ինչ որ հատուկ շեշտ կա, որովհետև այստեղ այդ մեծ սպանակն է հետևում, հետո 1 2 3 փոքր պարակայլեր, այսինքն պարի մեջ հսկայական բազմազանություն կա, ու հիմա պատկերացնենք այս բազմազանությունը համակցվում է պարս սովորական մեղեդու հետ։ Գնացող շարժումները օրենքով սկսում են աջ ոտքից, տատանումներից և ապա ձախ ոտքի կքանիստերից։ Բոլոր շարժումները, բոլոր զսպանակները, կքանիստները ձախ ոտքի վրա խորն են, աջ ոտքի վրա նոսը։ Պարակայլերը այսպիսին են, երկու ծանր խորը կքանիստ ձախ ոտքի վրա, ապա մարմնի ծանրությունը տեղափոխվում է աջ ոտքի վրա, որտեղ նույնպես կատարում է երկու ծնկածալ, բայց շատ ավելի նոս է, որոնց տևողությունը հավասարազոր է ձախի վրա կատարվող ընդամենը 1 կքանիստի։ Այսինքն ձախ, ձախ, աջ, աջ, ապա վերադառնում ենք կրկին ձախ ոտքի վրա, որտեղ 1 խորը կքանիստ է կատարվում և նորից 3 փոքր զսպանակ աջ ոտքի վրա։ Ստացվում է այսպիսի պարակալ, ձախ, ձախ, աջ, աջ, ձախ, աջ, աջ, աջ և ապա նորից ձախ, ձախ, աջ, աջ, ձախ, աջ, աջ, աջ և այսպես Ndara ndara dam dim da ndara ndara dim dim da ndara ndara dam dim tam ndara ndara ran dim tai dam Պետք է հատուկ շեշտել, որ սա թերևս այսօր հայկական ամենամասայականություն վայելող և ամենաշատ պահպանված գյուղ առ գյուղ, եթե անցնենք, ամենաշատ պահպանված պարանմուշն է։ Երբ որ գալիս ենք քոչարիներին, այստեղ պետք չի փնտրել հարուստ ծավալվող մեղեդիներ, պարզ են, բայց դրա փոխարեն ասելիքը շատ է հենց պարի միջոցով։ Քանի որ այս պարը տարածված էր Սասնո լեռներում, Տարոն աշխարում, Մուշում և Հարակից տարածներում, որտեղ ըմբոստ ոգիներով մարդիկ էին ապրում, ապա այդ ազատատենչությունը նաև դրսևորվում էր հենց պարի մեջ, և այս պարի մեջ յուրաքանչյուրը պարին չխանգարելով կարող էր իր տարատեսակը, իր մոտեցումը ցուցաբերել, ինչը որ հետո օտար բառով մենք իմպրովիզ պիտի ասենք։ Ցուցադրենք մի քանի նմուշներ, բայց զինանոցը այսքանը չէ իմպրովիզների, առաջի ձևը դա մենք ասում ենք պահելով, ձախ, ձախ, աջը դնելու ձախը դուրս է գալիս, ձախով սեղմում ենք, աջն է դուրս գալիս և կտրուկ պարը կանգնեցնում ենք, որից հետո նորից ձախ, ձախ, աջ, ձախ, աջ
որի ընթացքում նաև ակամայից առաջանում է ուսախախ, ձախ, ձախ, աջ, ձախ, աջ և դաթար։ Երկրորդը շատ նման է այս իմպրովիզին, բայց ավելի շատ մի փոքր խոնարհումով տարբերվում է և ավելի հարվածի ուղղությամբ, որ ձախ, ձախ, աջը դրեցինք, ձախի վրա խոնարհվում ենք և աջ հարվածով վերականգնում մարմնի կեցվածքը և դաթար առնելով, ապա նորից սկսում ձախ ոտքից։ Ձախ, ձախ, աջ, աջ, ձախ, աջ։ Երրորդ տարատեսակը գեղարվեստորեն ասում ենք հեծանի, որովհետև ոտքերի շարժումները հար և նման են հեծանվի։ Ձախ, ձախ, աջ, աջ, ձախ և աջ երեք զսպանակի փոխարեն կտրելով շեշտադրված անում ենք աջ ոտքի շարժումը, հարվածը, որից հետո ձախ ոտքը հեծանվի նման, որի ընթացքում միշտ այդ հեծանվի շարժումների ժամանակ հենարան ոտքը նաև զսպանակաձև շարժում է կատարում, երկրորդ ոտքը նույնպես հեծանվի շարժում անելուց հետո շեշտադրված երկու ոտքի վրա կտրուկ շեշտադրում ենք անում, որից հետո ընկնում ձախ ոտքի վրա և աջ, աջ, աջ շարունակում ենք պարնորին, ձախ, ձախ, աջ, աջ, ձախ, աջով կտրեցինք, ձախով կտրեցինք, զույգ ոտք, ձախ, աջ, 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 ձախ, ձախ, աջ, աջ, աջով կտրեցինք, ձախով կտրեցինք, երկու ոտք, ձախ, աջ, աջ, աջ։ Իմպրովիզներից ևս մեկը ցուցադրենք և պարողներից մեկի անունով կոչում ենք Արամ Անուկ, որովհետև ինքը շատ է սիրում սա և թերևս իր ներդրում ուներ այս իմպրովիզի կայացման, դրա համար կոչում ենք Արամ Անուկ։ Ձախ, ձախ, որի ընթացքում աջ ոտքը բարձրանում է վերև և առաջ ու հետ եկող շարժումներով շեշտադրված և կքանիստով աջ ոտք, ձախ քայլ, աջ քայլ և որից հետո ձախը բարձրանում, նահանջում է ելմանդրություն և երկրորդ անգամ աջ, ձախ, աջ և նահանջելով աջ ոտքից շարունակում ենք պարը նույնությամբ։ Իմպրովիզ նաև առակ հատվածից, սա կոչել ենք պայմանականորեն ծունկ կոտրուկ, որովհետև նման է շատ ծունկը կոտրվելու դեպքում անկմանը, ձախ, ձախ, աջը դրինք կոտրեցինք ձախի վրա, աջը նորից դրինք իր տեղը, ձախը բարձրացինք և վերադարձանք նույն դիրքին, և նորից երկրորդ անգամ կրկնեցինք։ Ցուցադրենք նաև այս պարի արագ թռիչքային տարբերակը։ Ինքը հար և նման է դանդաղ հատվածին որոշ թռիչքային տարբերակումներով։ Պիտի թռիչքները ձախ, ձախ ոտքի վրա կատարելուց հետո աջ-աջի փոխարեն ուղղակի սկզբից կրունկով հարված էլ վերցնել և ապա մարմնի ծանրությունը տեղափոխել աջ ոտքի վրա, ապա ձախով հարվածից հետո աջով խփել և կտրել պարը փոխարեն երեք փոքր ծնկածալերի աջ ոտքի վրա, այսինքն ստացում է ձախ, ձախ, աջաջ, ձախ, աջ և նորի ձախ, ձախ, աջաջ, ձախ, աջ։
ցանկացած միջոցառման ժամանակ, եթե կա մեկ պար, եթե կատարվում է որևէ մեկ պար, իմացեք, որ դա առանց մշուխրի անհնար է։ Եթե ինչ-որ մի միջոցառման ժամանակ տեսնեք, որ ի վերջո ձեր-ձերի բռնեցին ու երեք շարժում արեցին, մեկ պար պարեցին, իմացեք, որ դա առանց մշուխրի նման միջոցառում չի կարող լինել։